Ողջույն, սիրելիներս, ես նորից ուզում եմ իմ գնումներով կիսվել ձեզ հետ, ահա նայեք, իմ տանը վերջացել է այս նրան ծաղիկի բույրով, իդեպ ինքը շատ շատ արտակարգ բույր ունի, 3201 արտիկուլը, սա արդեն վերջանում է երկրորդը, և սուրճի բույրով, իրանք 5-1-ում են, նախատեսված են խոհանոցի տհաճ հոտերի համար, բայց ես ձեռքերը լվալու համար եմ օգտագործում 302-11 սուրճի արտիկուլը, և մեկը դրվում է ինձ մոտ խոհանոցում, մյուսը դրվում է լոգասենյակում։ Ես զարմանում եմ, որ մարդիկ ասում են, մենք ոչինչ չունենք գնումներ կատարելու Ֆաբերլիկից, որովհետև մեր տանը մեկ ամսվա կտրվածքով 2 հատ վերջանում է։ Ահա ես նորից նուրն եմ վերցրել, որտեղ մենք սա շատ ենք սիրում, և հաջորդը վերցրել եմ լոտոսի բույրը, հա, շատ-շատ եմ սիրում ես, ահա, արտիկուլը 302-10, շատ լավ ձեռքերը փափուկ եմ պահում, եթե տհաճ հոտեր կասող եք մաքրել, կարող եք ձեր ձեռքերը լվանալ, տախտակը, դանակը, սեղանի շորը, ամեն ինչի վրայից հոտերը մաքրում է, ահա, այսքանը այս սերիաների մասին։